Անշարժ գույքի կադաստրի համակարգում սպասվում են համալիր բարեփոխումներ, որոնք նպատակ ունեն նվազեցնել կոռուպցիոն ռիսկերը։ Այսուհետ հանրապետության տարածքում կգործեն պետական գրանցում և տեղեկատվության տրամադրում իրականացնող 11 տարածքային մարմիններ և մի քանի տասնյակ սպասարկման գրասենյակներ։ Հենց գրասենյակներն էլ կապահովեն քաղաքացիների դիմումների ընդունումն ու ավարտական փաստաթղթերի տրամադրումը։ Ընդ որում քաղաքացիներն այսուհետ կկարողանան իրենց գործարքները իրականացնել կադաստրի ցանկացած գրասենյակում, ի տարբերություն նախկինի, երբ կար տարածքային սահմանափակվածություն։ Հունվարի 1-ից կվերանա նաև անշարժ գույքի գործարքների պարտադիր նոտարական վավերացման պահանջը, որն էլ հնարավորություն կտա այս ամենն անել միայն մեկ ատյան ներկայանալով։ Սահմանվել է նաև մեկ միասնական վճար՝ պետական գրանցման համար 25,000, տեղեկատվության տրամադրման համար 10,000 դրամ։ Քաղաքացիների գործարքները կկարողանան իրականացնել նաև էլեկտրոնային տարբերակով։ Մինչև այսօր մենք չունենք այդ հնարավորությունը, որ քաղաքացին կարող էլեկտրոնային ճանապարհով դիմել, դիմում ներկայացնել, փաստաթեր ներկայացնել, գրանցում կատարելու կամ տեղեկատվություն ստանալու համար։ Դա հունվարից կներդրվի և իմ կարծիքով բավականին կհեշտացնի քաղաքացիների վիճակը։